Երեմիա 36 համարի մեջ Աստված գսե. Քեզ հավիտենական սիրով սիրեցի։ Քանի որ քեզ շատ գսիրեմ, անորամար քեզ իմ միածին զավակը ստվի, որպեսի թուն այսօր խավարի մեջ չիկալես, մեղքի մեջ չիկալես, հաղթություն ունենաս, զորություն ունենաս եւ ազատագրում ունենաս քուգին մեղքերդ։ Ամեն։ Եվ Աստված գսե, ես քեզի գսիրեմ զավակս, եւ քանի որ թուն հոգնած ես, քու սիրդդ պիտի զովացնեմ, քեզի պիտի բարձրացնեմ եւ քու մարած հոգիդ պիտի գշտացնեմ։ Տերոջը խոստումները շատ են սիրելիներ, բայց մենք հավատք պետք է ունենանք, որ ընդունենք, որ Ադոնք մեզի համար ասված են։ Գիտես, մի քանի օրեր առաջ դեղմը գտնվեի եւ դարեց գին մգար, որ իր գլուխը ամբողջությամբ ձուր էր։ Եվ քանի որ անշուշտ ձուր է, չի գնար լավ ուտել, չի գնար գլել, անց մեկը փորձեր իրեն ճուր խմցնել, բայց ամեն ճուրը սեղանին վրա գտապեր, որտեղ դժվարություն ուներ գլելու։ Մերալ հոգևոր կյանք անանգ է, քանի որ մեր հավատքը զորավոր չէ, քանի որ մեր մեջ թարնության մեղք կա, ադելության մեղք կա, բարգության մեղք կա, թե պետք է վերստին ծնածենք Տեր Հիսուս Քրիստոսը, թե պետք է Սուրբ Հոգին գաբրի մեր մեջը, բայց այդ մեղքերը իմաստնա, որ իթարնության մեղքը չար դոներ, որ մեր հավատքի գյանքը աջում ունենա եւ մենք բդղափեր դառնանք, եւ որբեսի մարդիկ մեզի ասեն, իսկապես դերոջը օձյալն է, իսկապես դերոջը դղան է, իսկապես դերոջը աղջիկն է, որտեւ մեզի գտեսնան մաքուր եւ մաքուր սիրտով։ Այսօր մեզ մի անցիկ կան, որ թարնության հոգի ունին իրենց մեջ։ Շատ անգամներ բադահած է հետը, չէ, անցեր եկած են կովը, եւ անցերը որ թուն գճանչնաս, եթե դժբախտաբար շատերուն համար ընդանիքին մեջ են, ասկական է կամ կովի թրացին է, որ իր ներգայությունը քեզի այնքան բարգուճան գբերե, քեզի այնքան գրկրքրե, ինչ ոսկորներդ գփտտեցնե։ Եվ թունքու առողջությունդ կգործնցնես, եւ շատ անգամ քիշերները հանկիստ քուն չես կնանար։ Էլով ինչու։ Ինչու երկու օրվեր դերոշը դերիսուս Քրիստոսի հաղթությունը պիտի դոնենք Երուսաղեմ։ Ինքը հաղթություն գրեց չարին վրա, չէ՞։ Մենք այդ հաղթությունը եթե գահավադանք, եթե ցաղազարդը գահավադանք, ուրեմն մենք այդ հաղթությունը մեր մեջն է պետք է ունենանք։ Բարձրապես գալով եւ դերոշը արջև գնալով եւ ասելով Տեր Հիսուս, կսկամ որ գտեսնամ իմ մեջս թարնության հոգի գա, որ ես խաղաղությունս կորսնցուցածեմ, ես ուրախությունս կորսնցուցածեմ, բայց այսօր դեր եգուր ինձ քու Սուրբ Հոգի զորությունով եւ քուգին հարությանը զորությունով եգուր մաքրե իմ մեջի վերքերս, որոնք ինձ մեղքի դուրեր բացածեն, ազատագրում գուզեմ ունենալ Տեր Հիսուս։ Եգուր ես կխոստովանեմ, որ ես քննաթադող եմ, ես թադող եմ, ես ադելություն ունիմ, ես կփամփասեմ, բայց ալ զզված եմ այս մեղքերեն Տեր Հիսուս։ Եգուր եւ քու արինովդ չնչե, սրբե, մաքրե եւ ինձ ազատագրե եւ ինձ նոր հոգի մդուր։ Սրելի քույրեր եւ եղբայրներ, այո, պետք է մենք այսպես ունենք, որպեսի ազատագրում ունենանք։ Պետք է ազատագրվենք ան անցերը, որ մեր ցանկին մեջ շատ մեծ զորավոր աստեցություն ունին, եւ ինենք բաճարգը լան, որ մեր օրհնությունները եւ հաջողությունները չի վայելենք։ Բայց այսօր դերը մեզի գսե, քեզի քեզ հավիտենական սիրով սիրեցի։ Ագանչ մի դար մարդիկ քեզի ինչ գսեն, կամ մարդիկ քեզի արժեք կուտան, մարդիկ քեզի չեն հարկեր, մարդիկ քեզի չեն քնահադեր, բայց ես քեզի գսե դերը հավիտենական սիրով սիրեցի։ Սրելի քույրեր եւ եղբայրներ, մենք պետք է ազատագրում ունենանք, եւ մերին աս վերքերը, որ գուքան, ադիգա պետք է արմադախիլը լամեր մեջ են։ Եվ ոչ որ այսօր որոշում գառնենք, որ պիտի չունենանք թարմության մեղք, որովհետեւ մենք կուզենք հանգիստ բարգիր, մենք կուզենք մեր նյութականը դերը օրհնե, մենք կուզենք մերին շրջանագը լայնա մեզնա, ուրախը լանք, ոչ թե ջամփան փոխենք, ոչ թե նստած դեղերնից փոխենք, մենք ազատագրում պետք է ունենանք։ Եվ եթե կուզես այսօր այդ ազատագրումը ունենալ, ասի քեզի, Եգուր Տեր Հիսուսին արչև, խնդրե իր մե, որ իր արյունովը չնչեք ու մեղքերդ, եւ իր հարության զորությունովը կու վերքերդ մաքրե սրբե, որպեսի այլևս նույն մեղքերը մենք չի կորզածենք։ Ամեն։ Դերը բարի է, եւ դեր եւ Աստված կփնտրե այն անձերը, որոնք կուզեն ամեն քնով մտերմություն եւ հարաբերություն ստեղծել իր հետը, եւ Տեր Հիսուս կուզե իր արդարության լույսովը մտնել մեր սրդին մեջը եւ մաքրել ամեն տեսակ աղդոդությունները, որոնք
մենք ունինք սերընթական կամ մենք ունինք մեր գյանքին պայմաններուն։ Սրերի քուրև եւ եղբայր, վերջացնելես առաջ մեկ բան գուզեմ եւս հետ այդ բաժնեկցիլ։ Գիտես ամենա կոնե իմ գյանքիս համար, փորձառությամբ որ գխոսիմ, խոնար հապար։ Երբ որ սորվեցա դեր Հիսուս Քրիստոս եւ դագավին գսորվիմ, սորվեցա չէ դագավին գսորվիմ, դեր Հիսուս Քրիստոսի սերը, որ ես որքան իրեն համար մեկադիգեմ, որքան ընդրված եմ, որքան ինքը ինձի գսիրե իմ դգարություններովս եւ իմ մեղքերովս, անգեց վերջ չեմ արդոներ ոյեւ մեկ անց, ոյեւ մեկ խոսք, ոյեւ մեկ վերապերմունք իմին խաղաղությունս կորսնցնեն։ Դերը բարի է, անգամ եւս ամեն տարի այս օրերուն, երբ որ կմտնանք գիրագյորը եկեղեցի, մեր անձին վրա հայտարարենք եւ ասենք, ես ուրախ պիտելամ, ես զորավոր պիտելամ, ես դերոճը դղանեմ, ես դերոճը աղջիկնեմ, ես դերոճը օձյալնեմ։ Եվ Սուրբ Օքին, որի մեջս գաբրի, այդ Սուրբ Օքին զորությունովը ես ամեն մեղք պիտի վրընդեմ իմ գյանքիս մեջ, են, եւ հաղթութենե հաղթություն պիտի ունենամ։ Հիսուսի անունով, ամեն։